Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամենքդ հալ դեր Իսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Այսօր մեր եկեղեցվո մեջ կհիշատակվի Դոնը Հոբ Արթար Նահաբեդին։ Ով էր Հոբ։ Գիտենք, որ մեր ժողովրդի գյանքին մեջ եւ բոլոր ժողովրդներու գյանքի մեջ Հոբը ջանցված է որպես համբերող, որպես համբերության ներգայացուցիչ եւ միշտ իրարու հետ խոսած ադեն գսենք Հոբի համբերությունը պետք է ունենալ։ Սաբր Այյուբ։ Եվ այս խոսքը եկած է նոր գդագարանեն, որովհետեւ նոր գդագարանի մեջ Հագոբոս դիարնեղպայր իր նամակի 5-րդ գլխու 11-րդ համարի մեջ գխոսի Հոբի համբերության եւ Աստուծո ողորմության մասին։ Պատմեմ ցեզ, թե ով էր Հոբը եւ ինչ պատահեցավ իրեն։ Հոբը սիրելներ Աբրահամ Նահաբեդի 5-րդ սերունդն էր, այսինքն Եսավի թորնիկը եւ Զարեհի զավակը։ Հոբը ամուսնացած էր Արաբ գնգամի հետ, ունեցած էր 7 տղաներ եւ 3 աղջիկներ եւ Գաբրիել հուսի մեջ։ Ինք աշխարի վրա իր ժամանակին ամենեն գադարյալ, ամենեն արդար ու աստվածավախ մարդն էր։ Այդպես կպատմվի իր մասին Հոբի քրքին մեջ։ Եվ ինք ամեն օր շնորհակալություն կհայտեր Աստծո ամեն ինչին համար։ Հարուստ էր Հոբ, բազմաթիվ եզեր, ուղդեր, էշեր, հոդեր ուներ, բազմաթիվ ծառաներ ուներ, եւ ամեն օր Աստուծո զաստված կորտներ եւ Աստուծո ուղդ գմադուցաներ, զոհեր գմադուցաներ իր ընտանիքին, իր զավակներուն համար։ Երբ իր զավակները կովկովի գուկային ամեն անգամ եւ խրախճան կնեին, հաջորդ առավոտ Հոբ կգանչեր զիրենք, աղոտ կփարսրացներ, կսրբեր զիրենք, մտածելով, որ չլավ որ հանգարց զավակներս իրենց սրդի մեջ սխալեցան ու Աստուծո հանդեպ հայուալից խոսքեր ասին։ Ադուր համար յուրաքանչյուր զավակի համար զոհ գմադուցաներ Աստուծո եւ կսրբեր իր զավակները։ Արևելքի մեջ Հոբը ամենեն հարուստ էր եւ ամենեն ջանցվածը։ Օրը, երբ Աստուծո հրեշտակները Աստուծո դիմաց կգանքնին, նաեւ սատանան ալգուկա եւ Աստված կհարցնե՝ ուր է իր։ Եվ սատանան գսե՝ երկնքի եւ երկրի միջև գշրջեի եւ գտիդեի։ Եւ Աստված սատանային գսե՝ դեսար իմ արդար ձարաս Հոբը, որուն նմանը ամբողջ աշխարի մեջ չկա, որովհետև անիկա ճշմարտախոս է, արդար, երգյուղած ու ողորմած։ Եվ սատանան Աստուծո գսե, քանի որ սատանա արդեն կնշանակե զրբարդող, հագարագող, գսե Աստուծո, դեր Աստված, Հոբը քեզ այսպես ծրի գերբով չէ որ կպաշտե, այլ որովհետև թուն անոր օրտնած ես, հարստություն տված ես, ընտանիք տված ես, ամեն ինչ տված ես, ադոր համար է որ քեզ կպաշտե։ Ար իր ցերքին այս բոլորը եւ պիտի դեսնես, որ նույն վարգյանին պիտի անիծե քեզ։ Եվ Աստված արդոնություն կուտա սատանային, որ Հոբի ունեցածին վրա, Հոբի ունեցածը հարված է, բայց երբեք Հոբին ցերք չեր գարե։ Եվ իսկապես սատանան ահավոր փորձություն կբերե Հոբի կյանքին։ Հոբը արդար էր, եւ այս պատմությունը սիրելիներ արդար մարդոց համար է, որոնք անարդար գերբով այս աշխարի մեջ կդարապին։ Եվ ինչ կպատահի։ Հոբ, երբ առավոտ Աստված կփարապաներ, հանգարց իր ծառաները մեկը շնչագդուր գահաստի եւ գսե՝ «Թշնամիները հարցագեցան եզներուն վրա, եւ եզները հապշտագեցին ու ծառաները սուրե անցուցին քու ծառաներդ, միակ ես ազատեցա եւ եկա քեզ լուր բերելու»։
նույն վարգանին երկրորդ պատգամավոր մը գուկա եւ գսե երգինքեն գայձակ զարգավ եւ քու հոդերդ այրեցան եւ հովիվներդ մահացան միակ ես ազատեցա եկա քեզի լուր դալու դակավին այս նուրը նոր վերջացած երրորդ պատգամավոր մը գուկա վազելով եւ գսե հարցագեցան թշնամիները երեք խումբի եւ քու բոլոր ուղդերդ կրավեցին եւ բոլոր զարաները սպանեցին միակ ես ազատեցա եկա քեզ լուր դալու եւ չորրորդը գուկա ու գսե հոպին քեզի ձանը լուր դալու եմ որովհետեւ անաբադեն զորավոր հով փչեց եւ քու զավակներդ երբ մեծ եղբորդուն հավաքված էին ու խրախճան կնեին փլավ դուն իրենց վրա եւ բոլոր զավակներդ մահացան այս մեկ օրվա մեջ 4 քուժերը որ լսեց հոպ իր հակուստերը բադրեց իր քլուխը ազիլեց եւ սկսավ ողբալ բայց այդ ողբի մեջ երբեք աստուծո թեմ չելավ չանի ձեցինք այլ ասավ մեր գեգա այս աշխարհ մեր պիտի երթամ աստված դվավ աստվածալ իդ արավ թող օրդնյալը լա դիրոջ անունը եւ այսպես հոբ համբերություն ցուցաբերելով Զաստված սկսավ պարավորել։ Գրգին անգամ հրեշտակները երբ Աստուծո դիմաց կգանկնին ու սատանանալ գուկա եւ Աստված կարծնե ուրգե գուկաս եւ գսե երգրին վրա բդդելեն եւ Աստված գսե դեսար իմ ծառաս հոպը որքան հավատարի մնաց անիգա Աստվածավախ ու ճշմարիտ է արդար է եւ այդ ժամանակ սատանան ասավ մորթի դիմաց մորթ որովհետեւ ճիշտ է որդուն ամեն ինչը Սկեցիր, որ ես առնեմ եւ չանի ձեցկես, որովհետեւ իր մորթին փան չբադայեցավ։ Բայց եթե ինք հիվանդանա, այդ վարգանին քեզ պիտի անիծե եւ Աստված սատանային գարդոնե, որ հոպի զառնե, բայց երբեք անոր կյանքը չառնե։ Եվ սատանան հոպի մարմնին վրա ահավոր փորոդություն կբերե։ Հոպի ամբողջ մարմինը, ոտքերը, ցերքերը Վերկեր գտապին ահավոր գերբով եւ ստիպած ինքը դուրս կել է քաղաքեն աղբագույդի մեջ կապրի եւ ահավոր գերբով խեցի մը գառնե որբեսի քերե որովհետեւ վերկերը այնքան շատ էին եւ այնքան գկերվեին որ ամբողջ մարմինը արյուն լվա եղավ եւ հոբ դարձյալ չանի ձեց աստված երբեք աստուծո թեմ չլավ իր գինը ասավ ալ ինչ է աստուծո գպարապանես անիձե զաստված եւ մերիր այլևս ասիկա գյանք չէ ես ալ դունե դուն գտապարիմ որ քիշերը կա ու հանգստանամ եւ հոբ իր գնոջը սավ անզգամ գնոջը բես կխոսիս աստուծ մե փարի կսպասել բայց փարի չարիք չսպասել եւ հոբ երբեք չանի ձեց զաստված երբեք չթշկոեցավ աստուծո թեմ չելավ այլ իր այդ նեղության ու ծավերուն մեջ դերը պարապանեց Երբ իր բարեկամները արքաներ էին եւ բռնակալները լսեցին երեք հոգիներ Եղիպազը, Փախտադը եւ Սապորը եկան սիրելներ Սոֆարը եկան այս երեքը մխիթարելու համար հոպը եւ երբ անոնք Եղիպազը, Փախտադը եւ Սաֆորը եկան Դեսան Սոֆարը եկան սիրելներ դեսան որ հոպը աղբագույդին մեջն է ահա որ վերկերով չջանցան զինք եւ երբ դեսան զինք իրենց հակուստերը բադրեցին ու 7 օր լացին սուկրին 7 օր 7 քիշեր անոր գողքին ստեցան ու բացարձակ կերպով բարմը չարդասանեցին 7 օր յետք հոպը սկսավ խոսիլ Եվ անիձել իր ծնած օրը երբեք չանիձեց Աստված այլ իր ծնած օրը անիձեց ասավ խավարը լար այն օրը որ ես ծնա եւ վերջը ասավ որ Երանի որ ես դժողքի մեջ ինչնեի Երանի ես մեռած ծնեի բայց այս բաները չգրեի եւ իր ընկերները այս երեք մարդիկը փոխանակ մխիթարելու զինք գիտեք ինչերին Ասկսան մեղատրել հոպը ասելու համար որ վստահ ապար որ այս կայն
քու վրա նեղություններ որ բադայեցան, այսքան հարվածներ որ ստացար, ուրեմն կնշանակե որ դու որքան մեծ մեղք կործած ես Աստուծո դիմաց, Աստուծո նկատմամբ, որ Աստված քեզ հարվածեց, բաջեց։ Սիրելներ, այսօր ալ շատ մարդիկ արդարները գմեղատրեն եւ գսեն որ Աստված քեզի որքան կբաջե։ Բայց չենք իդեր որ անիգա փորձություն մնե, որբեսի անոնց հավատքը փորձվի, անոնք ավելի Աստուծո վստային, ավելի խոնարին ու շրջապատի մեջ լույսը լան։ Եվ Հոբ ասավ. Երգինքի մեջ ես փրկիչ ունիմ, որ անզիս պիտի փրկե։ Եվ հավատաց ինքը Քրիստոսի, նախքան Քրիստոսի քալը, հավատաց որ փրկիչ կա երգինքի մեջ, որ իրեն հարություն պիտի տա։ Եվ որքան իր ընկերները զինք մեղադրեցին, այնքան ինք տեսա, որ Աստուծո դիմաց ինք երբեք մեղ կործած չէր։ Եվ վերջավորության սիրելիներ ասավ. Նույնիսկ եթե Աստված իմ ցանկը սառնե, ես սակայն պիտի չթաթրիմ իրեն հուսալե։ Հուսաց Աստուծո, վստահեցավ Աստուծո, եւ Աստված պատասխանեց Հոբին։ Աստված խոսեցավ Հոբի հետ, խոսեցավ զորացուց զինք, մխիթարեց զինք, եւ ցույց տվավ, որ իսկապես Հոբ արդար էր։ Եվ Աստված Եղիպազի հետ խոսեցավ ու ասավ. «Թուն եւ քու երկու ընկերներդ, Փախտադը եւ Սոֆարը, մեղ կործեցիք իմ ծառայստեմ, որովհետեւ թուք անարդար գերբով մեղադրեցիք զինք, ինք ամեղ էր. Եվ որբեսի թուք փրկվիք ու ես ձեզ չբաջեմ ու չգործանեմ, արեք ձեզի համար 7 զվարակներ եւ քացեք Հոբի մոտ, Հոբը ձեզի համար թող միջնորդե ու աղոթե, որբեսի ձեզ փրկեմ»։ Եվ իսկապես այս երեք բարեկամները արին իրենց եզները, քացին Հոբի մոտ, ներողություն խնդրեցին Հոբեն, խնդրեցին, որ Հոբ իրենց համար բարեխոսե, աղոթք բարձրացնե, եւ Հոբ երբ աղոթեց, Աստված ներեց այդ երեք բարեկամներու մեղքերը։ Եվ ատկե վերջ Աստված Հոբի ցանկի վերջավորությունը ավելի օրտեց կանը սկիզբը։ Աստված գրգնակի եզներ, ուղդեր, էշեր, հոդեր տվավ Հոբի, եւ նաեւ Հոբ իր գործընծուցած 7 դղաներուն եւ 3 աղջիկներուն դիմաց 7 նոր զավակներ, 7 նոր դղաներ ու 3 աղջիկներ ունեցավ։ Եվ աշխարհի մեջ իր աղջիկներուն պես քեղեցիկ աղջիկներ չեն ծնած երբեք։ Եվ բարեկամները, Հոբի քույրերը, եղբայրները, երբ տեսան Հոբի հետ գադարվածը, զարմացան, հիացան, եկան Հոբի մոտ։ Երբ ցավի մեջ էր, չեգան, բայց երբ ուրախության մեջ էր, երբ օրտնվեցավ, մոդեցան իրեն, եւ Աստված սպառավորեցին Հոբին գադարած այս մեծ բարգևին համար։ Սիրելիներ, այսօրալ մարդիկ կան, արդար մարդիկ, որոնք անարդար գերբով գդանչվին այս աշխարի մեջ։ Թե ինչու, այդ ինչուին պատասխանը ոչ ոք գիտե։ Բայց Չարլզ Սադանան ինքը հարվածներ գտա։ Բայց այն, որ Հոբի նման գահամբերե, եւ նույնիսկ իր նեղությանց մեջ արադության ժամանակի պես զաստված կփարապանե, անիգա իր ցանկի վերջավորության եւ հավիտենական ցանկին մեջ Աստուծո գողմե պիտի կովվի եւ պիտի հադուցվի արդար գերբով։ Աստված ամեն ինչ կտեսնե, սիրելիներ, գտեսնե, թե ինչպես արդարները, իր զավակները այս աշխարի մեջ վնասներ կգրեն, նեղություններ կգրեն, դարաբանքներ կգրեն։ Աստուծոքով այդ բոլորը մործված են, Աստուծո քրքին մեջ այդ բոլորը քրված են, եւ Աստված անդարբեր չի կանգնիր։ Աստված բարձրապես զորություն կտա, սիրելիներ, որբեսի իր զավակները թիմանան։ Այո, նեղություններ գրնան բադահիլ, նեղություններեն հերու պիտի չմնանք, բայց երբ Աստուծո կվստահինք, այնա դեն իր օրտությունները եւ իր բարիքները պիտի վայելենք։ Հետեւաբար
չդգարանանք երբեք։ Հոգի համբերությամբ, հոգի օրինակով մեր կյանքը ապրինք, առանց անիծելու, առանց դրդնչալու, առանց Աստուծո դեմ ելելու, այլ Աստուծո վստահելով բոլոր ժամանակներուն, եւ մեր ուրախ եղած ժամանակ, եւ առադություն վայրած ժամանակ, եւ մեր նեղության ժամանակ կամ դխրության ժամանակ։ Աստված իր զորությունը բոլորիս վրա թափե։ Դեր Հիսուս, մեր Փրկիչը, որ երկինքեն երկիր իջավ, իր արյունով ծածկե մեզ։ Ձով համբերություն ունենանք, որովհետև ինչպես արածը գսե, համբերե, որ համբերե, երբ որ համբերենք Աստուծո, երբ որ վստահինք Աստուծո, Աստված համբիդի դա մեր կյանքին, Աստված բիդի համեմեր մեր կյանքը իր օրտություներով, իր ուրախություներով։ Օն ուրեմն սիրելներ, երբ այսօր անարդար գերբով գահալացվիք, անարդար գերբով նեղություններ գգրեք, մարդոց մե չար սադնայեն, ծեր շրջապատեն, մի դգարանակ, մի գարձեք, որ Աստված չի տեսներ։ Վերջավորության Աստված սիրելներ, ինչպես որ մեղատրեց այդ երեք բարեկամները, եւ ասա որ երթան հոպի մոտ, որ հոպ աղոթե իրենց համար, բարեխոսական աղոթքը, այնպես ալ Աստված բիդի օրտնեցես, ինչպես հոպ աղոթեց իր բարեկամներուն համար եւ իր բարեկամներուն մեղքերը ներվեցավ, այնպես ալ աղոթեցեք դուք սիրելներ անոնց համար, որոնք ցեզի չարիք կհասցնեն, աղոթեցեք անոնց համար, որոնք ձեր մասին զրբարդություններ ու պամպասանքներ գնեն, սրդանց աղոթեցեք, որովհետև Աստված ձեր աղոթքը լսելով գրնա զիրենք ներել իրենց մեղքերու մեջ։ Աստված երկնային օրտություններ թողտապե բոլորիս վրա, արատ գերբով համբերություն շնորե մեզի, որպեսզի կարողանանք այս երկրի մեջ արդար գերբով ապրիլ ու հավիտենական կյանքին արժանի ելալ։ Հոպի հիշատակը անդարամ մնա, գարտացեք հոպի կիրկը, զորացեք դիրոչմով, եւ պիտի տեսնեք, թե ձեր նեղությանց մեջ ձեզ մխիտարող հոպի օրինակը ձեզ պիտի զորացնե, որ դու գալ ուրիշներու կյանքի մեջ հոպի օրինակով մխիտարություն ու զորություն դառնաք։ Աստված ձեզ արադաբես թողորտնե, բարի եւ օրտնյալ օր ձեր բոլորին։ Ամեն։